Բարի երեկո հարգելի հեռուստադիտողներ, 168 TV-ին շարունակում է աշխատանքը, եթերում ռևյուն է, զրուցակիցս այսօր պատմական գիտությունների դոկտոր Հայկ Դեմոյանն է, շնորհակալ եմ պարոն Դեմոյան հրավերն ընդունելու համար։ Պարոն Դեմոյան, մինչ մի քանի օր շարունակ Հայաստանի Հանրապետության արտգործնախարարը գտնվում է Վաշինգտոնում, ունենում հանդիպումներ Ադրբեջանի արտգործնախարար Բայրամովի հետ, մինչ ԱՄՆ պետքարտուղարը հայտարարում է, որ հնարավոր է ստորագրել հայ-ադրբեջանական հարաբերությունների կարգավորման վերաբերյալ փաստաթուղթ և ոչ թե օրինակ խաղաղության պայմանագիր, Նիկոլ Փաշինյանը հայտնվում է Հայաստանի Հանրապետության ազգային ժողովում և հայտարարում, որ խաղաղության պայմանագրի ստորագրման վերաբերյալ պարամետրերը կարող է ստացվի այնպես, որ հայ ժողովրդի համար ընդունելի չլինեն, այնուհետև Փաշինյանն ասում է, որ մենք խաչմերուկին ենք կանգնած, պետականություն կունենանք թե չէ, ժողովուրդ կլինենք թե չէ, կախված է նրանից, թե ինչ քայլ կանենք, և վերջում նաև Փաշինյանը հայ ժողովրդին կոչ է անում լինել իրատես։ Ըստ ձեզ, ուր է տանում Նիկոլ Փաշինյանի իրատեսությունը Հայաստանը և հայ ժողովրդին։ Հիշում եք նախորդ մեր հանդիպման ժամանակ ես հնչեցրեցի երկու քայլ առաջ, մեկ քայլ հետ տեսությունը, ըստ որի ներկա իշխանությունները, որոնց տվել են ներկա իշխանությունը, այլ ոչ թե եկել են ինչ-որ ազնիվ ճանապարհով, ունեն հետևյալ քաղաքականությունը, երկու քայլ վտանգավոր և բողոք առաջ բերող, բայց մեկ քայլ հետընթաց են տալիս, որպեսզի հանգստացնեն կրքերը, արդյունքում նշեցի, որ տնտեսում է մեկ քայլ, այսինքն իրենց ուզածը, հիմա ես կարողում այդ հայտարարությունները, որոնք արդեն բաց են ասում, այսինքն եթե որևէ պատրանք չկա, որտեղ սա ոչ թե պարզ հայտարարություններ ազգային ժողովում, սա ընդհանմենը խտացված ներկայություններ, այն չիպներ, որը դրվել է Հայաստանի պետության պետականության հիմքի տակ, այսինքն ականի տեսքով, և որը պետք է մեզ ասում է, որ շուտով կարող է պայթի, եթե չեք ուզում պայթյունի զոր դառնալ, ուրեմն պետք է մեր ականազերծմանը վնասեք, վստահեք։ Որն է իրենց ականազերծումը, որ մի հատ էլ վստահենք։ Նրանք չունեն։ Հիմա ինչ որ հնչեցվեց ազգային ժողովում, պարզավոր դա հերթական արկղն էր մանիպուլյացիաների, իսկ այն բառապաշարը, ցանկացած նեյրոլինգվիստ, այսինքն լեզվաբանությունից, հոգեբանությունից, զանգվածների վրա ներազդման տեխնոլոգիա ուսումնասիրող անձ, զանգվածների վրա ներազդող, կարող է շատ հանգիստ ասել, թե դա ինչ է։ Դա ծրագրավորված լեզվական, այսպես ական է, որը նետվում է հանրության շրջանում և սկսում է աշխատել ինքնին։ Հիմա դրանով Փաշինյանը լուծում է հետևյալ հարցերը։ Մինչ երևի իր ժամկետի լրանալը, մենք դեռ չգիտենք ինչքան է տրված այդ չիպի ժամանակը, 2018-ի դրված, նա կատարում է թերևս վերջի, այսպես ասած, արքայական գամբիտը, շախմատային լեզվով ասած, նա այլևս չի թաքցնում, չի քննարկում նա Շուշին ով տվեց, ինչու տվեց, հետո պարզվում է, որ ինքը չի տվել, մեղավորները գտնում և այլն, նա առաջին հերթին ազնիվ չէ։ Անազնվությունը որտեղ է դրսևորում, կիսաճշմարտություն ներկայացնելու մեջ առաջին հերթին, այն ինչ որ ասեց չբացվեց փակագծեր, իսկ եթե այս մարդը, անձը, չեմ քննարկում բուն Փաշինյանն, դա վարչապետ այս պահին, ինչ որ մարդ, որ զբաղվում է վարչապետի պաշտոնը, եթե նա իր հասարակության հետ, եթե այդ մարդը վայելում է հանրության մեծամասնության վստահությունը, իսկ դա այդպես չի, հղում չտամ վերջին հարցումներին, վերջին հարցումները 14% է, 3 հրապարակվեց ամենաթարմ տվյալը, ուրեմն նա կարող էր դա նաև զանցառնել, բայց այստեղ է անազնվությունը, անազնվությունը, որ ներկայացում է շատ մեծ պատասխանատվության մի դոզավորված, հա, պատրաստակամություն, որ ինքը պատրաստ է գնալ հաշվի չառնելով մեծամասնության կարծիքը, հղում չտալով, որ նա այլևս մեծամասնության վստահելի անձը չի, իր թիմը մեծամասնության վստահելի անձը չի, ավելին ասեմ, շատ վատ լուրը այն է, որ արդեն կարող ենք ասել, որ մեծամասնության ադրելության օբյեկտն է, բայց սա իրատեսությունը, մնացածը կիսաճշմարտություններ մանիպուլյացիաների շարքից է։ Դուք ասում եք մանիպուլյացիաների շարքից է, բայց նա հրապարակվեցին, հա, տվյալները, Նիկոլ Փաշինյանի վարկանիշը 14% է, 14% վարկանիշ ունեցող, ըստ սոցիոլոգիական հարցումների, 14% վարկանիշ ունեցող երկրի ղեկավարը ազգային ժողովում առաջին ասում է, մենք կարող ենք պետականություն չունենալ, հանգիստ հայտարարում է այդ մասին,
Արցախի մասին ընդհանրապես Նիկոլ Փաշինյանը չի խոսում, Արցախը ընդհանրապես նրա խոսույթից դուրս է, եւ շատ հստակ եւս մի քանի անգամ կրկնում է, ասում է հայրենասիրության մեր մոդելը, որը մենք ունեցել ենք, դա ըստ էության առանց պետականության հայրենասիրություն, եւ ասում է, որ մենք իլյուզիաներով ենք ապրել այսքան տարի։ Երեք ինչի անոնսներ անում Հայաստանի հանձնման, որ հետո հանձնի, ասի ես ասել եմ, տեղեկացրել եմ ձեզ, ձեռքս բռնեիք, չթողեիք, հա։ Այդ մոդելը խաղարկվել է, հիշում եք, պատերազմից 2 ամիս առաջ ասում են, որ զեկուցվել էր, որ պետք է այդ պատերազմը ամեն ձև թույլ չտա։ Պատերազմից առաջ հնչեցում եկեք պայմանավորվել է, 2 անգամ նույն անձը հայնասիրական, այն հայնասիրություն, որ քննադատում է, հա, այդ ոչով, կամավորների էր, հա, գիշեր, ցերեկ կամավորների էր ուղարկում այն պատերազմին, որի ելքը ինքը կանխորոշված էր, եւ դա գիտեր։ Ինքը գիտեր, որ պարտվում է։ Իսկապես։ Դա այդպես է, որովհետեւ նույն անձը, եթե հետադասով չասենք, նա գիտեր, որ ուներ 2 ամիս առաջ գլխավոր շտաբի փաստաթուղթը, դա փաստ է։ Երկրորդ փաստը իր ելույթն էր, եկեք պայմանավորենք, ինչ էլ որ լինի, հաղթանակ տանող երկրի առաջնորդը այդպիսի ձևակերպումներով չի սկսում որևէ տեքստ, չկա պարտության կոդերով, այո։ Պատմությունը նայեք, միաթե Չերչիլի ելույթները կարդացեք, միացան նախագահի ելույթը, ասենք 41-ի Pearl Harbor-ի հարձակումից հետո Գարեգին Դժդեհի ելույթները, նույնիսկ Շարլ դե Գոլը, որը փախա պարտված Ֆրանսիայից, Լոնդոնում լրիվ ուրիշ շտադրումներով էր խոսում, նա պայքարի էր տանում, իսկ այստեղ ասում եք պայմանավորվում, միջ առևտրականի այդ շտադրումը, դե հիմա էլ այստեղ ասում է պետականություն կարող էլ չլինել Խաչմերուկին կանգնած, ծերի հարցը, որը ցավոք սրտի քաղաքական մեր միտքը, մեր մտավորականությունը, քաղաքական գործիչները չեն ուզում հանրագումարի մեջ, չեմ ուզում բոլորին ասել, միգուցե ես սխալվում եմ, ասել եմ մարդիկ ավուն կարծիք են արտահայտել, բայց հանրագումարի մեջ ինչու եմ ես անընդհատ շեշտում, որ կարծես գիտակցված մոռացություն կա, թե ինչ տեղ ունեցավ Հայաստանում եւ ինչու տեղ ունեցավ 2018-ի ապրիլ-մայիսին։ Մենք դրվագներն ենք վերցնում, ասում ենք, հա, այստեղ էր, եկան սորոսականներն էր, սրանց ով է նախապատրաստել, բայց հանրագումարի մեջ, խոշոր գեոպոլիտիկ քաղաքականություն գից զարգացում սպասարկելու համար բերվեց այս արվեց ամեն ինչ։ Այն, որ ասում էր անհաղթահարելի ուժ, գիտեք, մենք պետք է հասկանանք, որ այս դրվագները, ազգային ժողովի այդ հայտարարությունները, դրանք ընդամենը շարքային հիմնավորումներն են, ընդհանուր գեմ պլանի, այսպես ասած, գլխավոր պլանը ո՞րն է, պարոն Դեմյան, ես ուզում եմ, որ Նիկոլ Փաշինյանին ընտրած մարդիկ, այն 688,000-ը, հա, հիմա հասկանան, թե ազգային ժողովի ամբյոնից իրենց ինչի է պատրաստում Նիկոլ Փաշինյանը, երբ ասում է, որ դուք, սիրելի իմ ընտրյալներ, կարող է պետականություն չունենաք։ Այդ մարդկանց համար գուցե դա միֆ է թվում, թվում է, որ 21-րդ դարում պետականություն հնարավոր չէ, որ չլինի, բայց Փաշինյանը մի քանի անգամ շեշտադրում է, ինչի է պատրաստում, նույն այդ իր ընտրազանգվածին ինչի է պատրաստում։ Իդեպ Նիկոլ Փաշինյանը, որի վարկանիշը 14% ըստ վերջին հարցումների, կարծես թե գիտակցում է իր անկում ապրող վարկանիշի տեմպը, եւ անընդհատ շաբաթ-կիրակի օրերը գյուղ-գյուղ է ընկնում, կարոզարշավի նման մարդկանց է հանդիպում, իր հերթին գուցե ինքն էլ այնտեղ է մարդկանց պատրաստում, ինչին։ Դա հետադարձ չունեցող, այսինքն որևէ աճի ակնկալիք չունեցող անկում է, դա արձանագրել ենք, վարկանիշը փրկելու որևէ կերպ հնարավորություն ես չեմ տեսնում, դա պատմականորեն ասեմ, որպես պատմաբան ասեմ, մյուսը այդ պոպուլիստական քայլեր ես չեմ ուզում քննարկել, ավելի լուրջ բան եկեք քննարկենք։ Մենք, ես, մյուսները, ովքեր քննադատում են ներկա իրավիճակը, ասենք Նիկոլ Փաշինյանի քաղաքականությունը, իր քաղաքական թիմը, ինչ սկզբունքով է հավաքվել, ինչ են իրականացնում, Հայաստանը փառատոնային համերգային միջավայրով ուշադրություն շեղելու, թմրեցնելու հատուկ ձևերը, մենք քննադատում ենք ոչ թե անձինք, ես նկատում եմ, ես տվյալ դեպքում, եւ այն մարդիկ, ովքեր քննադատում են, օբյեկտիվ քննադատություն, ոչ թե ասենք հայանքներով կամ անեծքներով, մենք դա քննադատում ենք ենք եւ ենք, զուտ նկատի առնելով հետևանքները, որոնք կհաջորդեն հաջորդիվ, այսինքն հաջորդ տարի, եթե 18-ին են քննադատում, մենք գիտենք ինչ ա լինելու, նման պոպուլիստական քայլի ավարտ 20 թվականին պատերազմի արդյունքում տեսանք ինչը, մենք հասկացանք, որ ուրա տանելու, եւ ահա խնդրեմ, տրամաբանական շխտան կռահվեց, այսինքն այդ պրոգնոզը, այդ եզրակացությունը
այդ տեսլականը ցավոք սրտի արտահայտած, սա մեծ ողբերգություն է բոլորիս համար, բայց ինձ թվում է ոչ Փաշինյանի համար, որտեղ Փաշինյանի համար կիսաճշմարտություններ նետելը եւ օր մտնեցնելը այսօր դարձել է հրամայական։ Հիմա ինքը շատ պարզ է խաղում այս դեպքում, բայց կրկին ազնիվ չլինելով գոնե այն մարդկանց նկատմամբ, ովքեր իրեն ընտրել են։ Միգուցե իր քաղաքական թիմի մի մասն էլ տեյակ չի, թե ինչ է ասել, բայց հաջորդ քայլը ես մոտապես առաջինելով ասել եմ, դա կծախվի բոլորի վրա, իր աջակիցների, իրեն քննադատողների վրա, որ դա վերջին ճարտարապետյալ քայլն է փրկելու Հայաստանը, փրկելու հայկական պետականությունը։ Բայց ինքը ասում է, այո, ինքը հիմա ասում է, բայց ինչ դրվագներով, ով է վտանգում, Միացյալ Նահանգները, Իրանը, այսինքն թե Թուրքիա, Ադրբեջանը, թե Ռուսաստանը։ Երբ որ դու չես խոսում կոմունիկացիան կարճի քո հանրության հետ, որը քեզ իբր մեծամասնության քվե է տվել, որին դուք հղում եք տալիս անդադ, մենք ստացել ենք մեծամասնության քվե, են հետևաբար կարող ենք թույլ տալ ցանկացած գործողություն։ Ոչ, այդպես չի լինում, դրա համար պատմությունն է պատճում, եթե ազգերը չեն պատճում, պատմությունն է պատճում։ Հիմա ինչու չբացեց փակագծերը, ինչ նկատի ունի, եթե վաղը մեր գլխին նոր լայնամասշտաբ պատերազմի վտանգ կա, առաջնորդը երկրի տվյալ դեպքում ինքը հենց այդ նույն անձը, չասեց եկեք պատրաստվենք եւ ինչպես պատրաստվենք, եթե վաղը ցեղասպանության վտանգ կա, չասեց թե ինչպես է կանխարգելելու բանակի միջոցով, ուժերի միջոցով, կամավորների միջոցով։ Երբ որ դու հարցականի տակ ես դնում սեպական պետության, որի ղեկավարն ես դու, այո, գոյությունը, ու չես ասում ելքերը ինչպես դա փրկել, ընդհանրապես հող ես նախապատրաստում հետագա քո ցածկը կատարելու, ինչի համար որ քեզ բերել են։ Սա մեծագույն ինչ ցածկ, հաջորդ քայլը, այսինքն հիմնավորումը, երբ որ պետությունը երբ որ չեղավ իր ասածով սցենարով, նա պետք է հիմնավորի ինչու չեղավ եւ գտնի նորից մեղավորներ։ Պատերազմի օրինակը ցույց է տալիս, պատերազմի օրինակը ցույց է, ես մարդը ասում է Շուշին մեզ պետք էր, Շուշին դժգույն էր, հետո ասում է, բա գիտեք Շուշին ով է, մենes բաներ են հիմա ապացուցելու, մեջտեղ գալու եւ այլն։ Այսինքն սա այնքան պարզունակ մակերեսային անկիրթ եւ կիսագրագետ խավին ուղված ուղերձներ են, որ ես չեմ առնում, ամերիկացիները ասած, ես չեմ կարողանում դա մարսել, եւ ինձ դժվար է խապել, որովհետեւ ոչ մի լեզվամտածողության ինչ որ հյուսված, ինչ որ գործողություն կամ զանգվածների վրա ներազդելու իմ ասած այդ հայտի ձևակերպումները, որը արվում է, երբ որ դու համարում ես քեզ հեղափոխական, ըստ վերջի տվյալների քաղաքացու օրը նորից հիշվեց, չէ՞, այդ Տավշյա ոչ բռնի, ի՞նչ է նշանակում հեղափոխական, ի՞նչ է նշանակում հեղափոխության արժեքներ, սուտլիկությունների եւ տերմինաբանության իմաստը ո՞րն է, երբ որ դու բերում ես քո ասելով հերթական հայտարարության, մի քանի օր հետո ասում ես, գիտեք, ոչ միայն հեղափոխությունը չի ասում վտանգված է, այլ պետությունն է, այն պետությունը, որի ղեկավարի ինքն է, եւ չի ասում ինչպես, սա արդեն կներեք, սա հանցագործություն է։ Երբ որ առաջնորդը գիտի մի բան եւ իր հասարակությունը, իր ժողովրդին չի պատրաստում սցենարների, վատարագույն եւ վատագույն սցենարների, եւ մենք չպետք է շնորհակալ լինենք իրան համար, իրեն ինքն հենց դրա համար է։ Չէ, դուք ասում եք հանցագործություն է եւ ասում եք չի պատրաստում, էլ ո՞նց պատրաստի, պատրաստել է, ասում է Արցախը Ադրբեջանի կազմում։ Լավ, պետականության ուզում, պետք է մտածեն։ Ճանապարհային քարտեզ ո՞րն է, որտեղ ենք մենք կորցնում, ինձ զարգացումներ կա։ Կարող է ասի, «Ա, ինձ դրվել է նախապայման, որը գներեք, այն ու իրենց ասած ժողովուրդ ջան, իմ առջև դրվել է շատ ծանր նախապայման, որ ես պետք է ստորագրեմ մի փաստաթուղթ, որով Հայաստանի Հանրապետությունը երրորդ դատարել է գոյություն ունենա, դատարելու է գոյություն ունենա»։ Եվ չի ասում ինչ ճանապարհներով, հասկանում եք, ես հ քաղաքացի որպես իրավունք ունեմ այդ հարցը տալու եւ ձևակերպելու, դա հանցագործության նման մի բան է, որ դու այդպեսի բան ես հայտարարում, դու դրանով իմ անվտանգությունը չես բարձրացնում, իմ անվտանգությունը եւ իմ համակարգացիների անվտանգությունը չես ուժգնացնում։ Երբ որ դու կիսատ բան ես ասում, դու իմոչ ստեղծում ես վտանգի մեջ գտնվելու զգացում, որը ես կարող եմ վրան արձագանքել, թողնել հեռանալով, հրաժարվելով քաղաքացիությունից, եւ այսօր դա հետևանքն է բերելու նման հայտարարության։ Նման հայտարարության դրամաբանական հետևանքը փնտրտուկն է, թե որտեղ գտնել ապահով տեղ, հա։ Իսկ մենք ունենք Հայաստանի Հանրապետության քաղաքացիներ, մենք ունենք Արցախցի փախստականներ, մենք ունենք Սիրիահայ վերաբնակներ այստեղ, հա, ով է մտածելու իրանց անվտանգության մասին։
Հիմա այդ հայտարարությամ դրվեց հերթական ականը։ Իսկ ինչ ական դրեց հայկական պետականության տակ Նիկոլ Փաշինյանը, երբ ասաց, որ Նեմեսիսի արձանը որ չլիներ դրանից ով էր տուժելու, որ երկիրներ տուժելու, խնդիր ունենք այստեղ, եւ ասաց, որ պետական շահ ասելով ինքը առաջին հերթին հասկանում է տնտեսական շահը։ Հա, դա այն որ ասում է հայրենասիրություն, բան եւ այլն, դա համարում են ինչ որ ժամկետանց եւ ի՞նչ գիտեմ, Բոլտոնն է իրենց հուշել, չեմ կարաչի օրերին է գործել։ Որ պետական շահը դա տնտեսական շահն է։ Պատմությունը չպետք է առաջ բերել դնել։ Պատմական հիշողությունը դա հնացած բան է։ Մոտապես այսպեսի ամերիկյան ձևակերպումը, խոսքս թող չվերցնեն նրանք, թե ամերիկյան հովանավորությամբ դե ունեցավ Թավշյա հեղափոխություն կոչվածը, բայց ինձ հասկանալի է այդ որտեղից է գալիս։ Ես գոնե վերլուծում եմ հոդվածներ եմ կարդում, հասկանում եմ թե որտեղից է գալիս, արմատը որտեղ է։ Այն որ ազգագրագետներ կային, սպասարկում էին, չէ՞, հիշում եք, Թավշյա հեղափոխությունը տեքստեր էին գրում, այն մտայնությունը հիմա էլ կան իրանք։ Այո, մի քիչ ընդհատակ եմ մտել, չեն երևում, որտեղ վերջի քննադատությունները իր գործը կատարեցին։ Դիմակազրծվեցին, այսպես ասած։ Իրանք արդեն չեն է թաքցնում։ Հանրությունը արդեն գիտի ով ինչով է զբաղվել 2018-ից առաջ, 18-ին եւ դրանից հետո։ Հիմա իրենց պատկերացումը պատմական հիշողություն կոչվածը, որի շատ կարևոր մի գործոն է սեփական ինքնություն ազգային ունենալու։ Չէ, երբ որ մենք ասում ենք հայ, ինչ որ համալիր, արժեհամակարգ եւ պատմական հիշողություն ենք վերցնում մեր վրա, համարում ենք դրա կրողը։ Լավի վատի հարց չի։ Հիմա մեկը ասում է ցեղասպանություն է եղել, վայ եկեք չխոսենք դրա մասին, ամոթ է, ժամանակակից չի եւ այլն։ Երբ որ խոսում ես ցեղասպանությունից, ասում են դե դի գիտեք այնքան անցել է 100 տարի, հա, հին թեմա է եւ այլն։ Հիմա այդ ձևակերպմանը կամ մի պատասխան։ Ինչքան պետք է մանկամիտ լինել։ Ես այն հին հայրենասիրական մոդելի տարբեր ձևակերպումներ չեմ օգտագործում։ Ինչքան պետք է մանկամիտ լինել եւ ենթադրել, որ երկրաշարժից հետո հումանիտար օգնություն դրամադրելով Թուրքիայի իշխանական վերնախավում, որտեղ կա ահռելի ավանդույթ հարյուրամյակների, մտայնություն կփոխվի, մոտեցում կփոխվի հայկական պետականության եւ հայ ժողովրդի հանդեպ, որպեսզի չդիտարկեն հայ ժողովրդին եւ հայկական պետականությունը որպես խոչընդոտ, ավելի մեծ աշխարհածավալ նկարտումներ իրականացնելու համար։ Հնչեցվեց, չէ՞, որ ասեց, գիտեք, այնպեսի մի բանը հանգարտ ձեռք չտակ, մենք օգնություն ենք տվել դրա վրա, սահմանը բացվել, մենք կարողացանք դա անել։ Ինչքան միամիտ պետք է լինես, որ հավատաս, որ այդ օգնության տրամադրումը կարող է եղանակ ստեղծել, փոխել ինչ-որ միջավայր կամ մտայնություն, որը դարեր շարունակ ձևակերպվել եւ ձևավորվել է։ Հիմա զարմանում են, որ նորից Թուրքիան, այսպես ասած, գլխարկով է հարվածում իրանց։ Ինչով է պայմանավորված այն, որ Հայաստանում Նեմեսիսի նվիրված արձանի տեղադրումը դուր չի եկել մեկ Նիկոլ Փաշինյանին, Թուրքիայում էլ դուր չի եկել Չավուշօղլուին, որը հայտարարեց, որ Հայաստանի հետ օթային սահմանը փակել են այդ հուշարձանի տեղադրման կապակցությամբ, փաստորեն երկու ղեկավարներին էլ դա դուր չի եկել։ Ըստ ձեզ, Նեմեսիսի արձանի կապակցությամբ օթային սահմանը փակելը Թուրքիայի համար արդյոք պատրվակ էր հայ-ադրբեջանական հարաբերություններում Հայաստանի վրա ավելի շատ ճնշում գործադրելու համար։ Եկեք մի քանի այսպես շարքով նայենք հաջորդական դեպքերի։ Չավուշօղլուն ինչ նկատի ուներ պրովոկացիաներ Թուրքիայի եւ Ադրբեջանի դեմ, երևի նկատի ուներ, ասենք, դրոշի այրելը եւ այս հուշարձան դնելը, այսինքն հիշատակումը դիտում է որպես պրովոկացիա։ Մենք խոսել ենք, որ ասիմետրիկ է Հայաստան-Թուրքիա հարաբերությունները եւ դա չի հասկանում ներկա իշխանությունները։ Այսինքն, եթե այդ հուշարձան է դրվել, մի երկիրը հուշարձան դնելու փաստը, այսինքն մեր երկրի տարածքում հուշարձան դնելու փաստը, դիտարկում է որպես պրովոկացիա եւ դիմում է հակակայլերի։ Հիմա դիտարկենք մեկ այլ սցենար։ Չկա այդ Նեմեսիսի հուշարձանը։ Ինչ կարող էր Թուրքիան, եթե ուզենար, ինչ կարող էր դիտարկել, հա, նա շատ հանգիստ կարող էր ասել, գիտեք, Ցիցեռնակաբերդը այն ոգուն մեր հարաբերությունների, որ թույլ տվեցին մեզ օգնել հումանիտար օգնություն, դա խանգարի չէ։ Փակեք։ Հա, իհարկե։ Էլ ինչ առիթ կարող էր օգտագործել Չավուշօղլուն։ Իսկ Նեմեսիսից ավելի թերևս նշանային, այսպես որ կարելի էր քննադատել եւ ցույց տալ, հիմա ասենք պրոֆեսոր Վահագն Դադրյանի գերեզմանը վերջնականապես 4 տարվա ընթացքում այդ գերեզմանը աղբանոց էր վերածվել ներկայիս տնորենի ջանքերով, այսպես ասած, որտեղ գումարը տրվել էր 4 տարի առաջ
մամանից հետո։ Պետական հանձնաժողով գումար էր տրվել, պատճառ են բռնում, որ COVID-ը եղել, պատերազմը եղել, չեն կարողացել մի գերեզման սարքել։ Եվ անշուք մի բան է ստացվել։ Հիմա Վահագն Դադրյանի ժառանգությունը ավելի մեծ վնաս է տվել, եթե դիտարկենք Թուրքիայի շահից, հա։ Քան ասենք այս հուշարձանի դնելը։ Հիմա ինչ չարեց մեր արտգործնախարարությունը։ Ես չտեսա հաղորդագրություն, որտեղ Չավուշօղլուն կպատասխանային հետևյալ կերպ։ Գիտեք, ում անունները, որ դրված է իբր թուրք, նրանք դատապարտվել են Մահվան Օսմանյան դատարանի կողմից։ Գոնե դրանով, այո, այդ փաստով չհակադարձեցին։ Ավելին, Նեմեսիս օպերացիան չի նշանակում միայն թուրքեր սպանել, ոչ ճրագոր թուրքեր։ Այնտեղ սպանվել են ըստ ցանկի նաև հայ դավաճաններ, ովքեր համագործակցել են թուրքական ոստիկանության հետ, կազմել են հայերի մտավորականների ցանկերը։ Հիմա դա ասելու փոխարեն երկրի ղեկավարը երեք ազգային ժողովում ասում է, դե ինչ կլիներ, որ մենք չդնեինք այդ արձանը, դրեցինք ում վնաս տվեց, իհարկե մեզ։ Հա, դա պրոֆանություն է, այսինքն ոչ թե ես հիմա ասեմ պատմություն չգիտի այդ մարդը, հիմա պատմություն չգիտելը, չգիտենալը, տեսեք, ձևավորում է նաև արհեստական ինչ-որ օրակարգերով։ Վարչապետը հայտնվում է արտաշատի ավերակների ֆոնին, դա արվում է, որ ցույց տալ պատմության հետ առնչվում է, առնչվում է պատմության հետ, վարչապետը գնում է ինչ-որ խոնարված, որտեղ ավերակներ էր, այստեղ խոնարված ծառ, որը իբր Վարդան Մամիկոնյանն է, հիմա ուղերձները այդ ավերակներն ու խոնարված ծառի մեջ կա թե չէ, չգիտեմ, միգուցե ենթագիտակցաբար կա այդ բանը, բայց պատմության հետ առնչություն ուզում է ցույց տալ վարչապետը, Վարդան Մամիկոնյանի հետ, Արտաշեսյանների հետ։ Հիմա եկավ Նեմեսիս, որը եղել է մեր և կա մեր պատմության մասը, հպարտություն բան չեմ օգտագործում այդ բառերը։ Դա պատմությունն է, դա արձանագրվել է հուշարձանի միջոցով։ Ինչո՞ւ ես ունեմ իմ վերապահումներ այդ Օղակաձև այգին, ասենք տարբեր հուշարձանների, ցեղասպանությունների և այլն, բայց դա իմ անձնական կարծիքն է։ Ես կարող եմ ասել, որ այլտեղ կարելի էր դա դնել, բայց հիմա եթե որոշվել է դա, որոշում է կայացել, պետք է հարգենք այդ որոշումը։ Ինչու՞ տուրք տալ Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի ամբիոնից թուրքական տրամադրություններին, որ ինչ ստանաք։ Ինչ են ուզում Թուրքիայի հետ բարիդրացիական, ես էլ եմ ուզում, չէ՞, հարևանների հետ ունենան, այո, տնտեսական շահ։ Հիմա այդ հայ ժողովուրդը ամբողջ թուրքական սահմանի բացման, եթե դա է թիրախը մեր, հա, հարաբերությունները հաստատել եւ սահմանը, վերջում եթե պարզվի, որ դա ընդամենը 3-4 խոշոր տնտեսվարողի համար է բացվում, ես կարող եմ ենթադրել, որ 3 խոշոր տնտեսվարողի համար այդ սահման բացելը նաև այն գինն է, որը մենք պետականություն պետք է կորցնենք։ Հիմա Երևանը այս առրելի շինարար հապարակի վերածելը, որտեղից է այս ամեն ինչը գալիս, ի՞նչ նպատակ ունի, երբ որ մի կոմից սա է տեղ ունենում, երբ որ պետք է հպարտանանք, որ մեծ ցավալի շինարարություն կա, ուրեմն զարգանում է երկիրը, բայց երկրի ղեկավարը գնում է, ասում է, որ պետականություն ենք կորցնելու, չի ասում դատարացրեք այդ շինարարությունը, պարզ բան եմ ասում, սխեմա եմ ասում, էլի, մի դատարացրեք, որտեղ անկայունություն է լինելու, կարող է պատերազմական գործողություն է լինի, չգիտեմ, փողուղենք բանակին, հա, դա չի ասում, որովհետև եթե դու այդպիսի հարտարություն ես անում ու չես հիմնավորում, թե անվտանգության սպառնալիքները մերում որտեղ գալիս են, ինչպես ենք հակազդելու քո կոնե թիմակիցներին դիմաց նստած, ընդդիմություն լավ չասենք, դու եթե այդ կիսատ պրատությունն ես ասում, ընդհանրապես դնում ես, կրկնում եմ, հերթական ականը պետականության տակ։ Հիմա վերադառնալով Ծիծեռնակաբերդի հուշահամալիրին, վերջերս 168-ը նաև հրապարակում ունեցավ, որ կրկին վերանորոգվում է թանգարանը, հուշահամալիրը, անձրևաջրերի հետ կապված հարցեր են առաջացել, բայց պարոն Դեմեն, մենք բոլորս հիշում ենք, որ 2015 թվականին կապիտալ վերանորոգման է ենթարկվել հուշահամալիրը, նաև թանգարանն է վերանորոգվել, ի՞նչ խնդիր է առաջացել, որ հիմա նորից որոշել են փակել մի քանի ամսով և հիմնանորոգման աշխատանքներ տանել, հնարավոր է փակեն առհավետ։ Ես օբյեկտիվ եմ ուզում լինել, չեմ ուզում տրվել հուզումների, անել վելություններ, գնահատականներ, որոնք հետևակայում չեն արդարանա, և ես հայտնում եմ վատ վիճակում, ես մաքսիմալ օբյեկտիվ եմ ուզում վելուծել, քան որ դա Ծիծեռնակաբերդն է, չեմ անդրադառնա այն հայտարարություններին, որ արվեց ներկա իշխանությունների մասնակցությամբ, կամ միգուցե այն ուժերի, որոնք բերեցին իրենց և հրահանգեցին, ինչ պետք է անել, այդպես էլ ասենք, կոռուպցիոն գործարքներին և այլն, դա չեմ անդրադառնա։ Հիմա տեսեք, Ծիծեռնակաբերդում այդ խնդիրը եղել է, հիմնա վերանորոգումից հետո, երբ որ ընդարձակվեց համալիրը, ադմինիստրատիվ մասը, ցուցադրական մասը,
շատ չնչին հնդիներ կային այդ առաստաղի հարթ առաստաղի հետ կապած, որը մենք լուծում էինք ամեն տարի ապրիլին, այսինքն ամեն տարի, երբ որ դա լինում էր, գարնան այդ կոսմետիկ վերանորոգումը միշտ կար, միշտ։ Հիմա ես դժվարանում եմ պատկերացնել, քանի որ չեմ մտնում այնտեղ հայտնի պատճառներով, թե այդ ինչ է տեղի ունեցել, որ ժամանակավոր կամ երկարաժամկետ փակելու խնդիրը։ Ես լուրջ մտավախություն ունեմ եւ հնչեցնում եմ իմ մտավախությունը եւ կուզենայի, որ այդ մտավախությունը չարտարանար։ Ես լուրջ մտավախություն ունեմ, որ այստեղ հրահանգվել է երևի, որպիսի այդ պատրվակի տակ տարբերակ 1 փոխել մշտական ցուցադրության 1 մասը եւ դրանով արտարացնել այն գումարների կորուստը, որի մասին ես արդեն 4 տարի շարունակ թմկահարում եմ եւ շեշտում եմ, որ ինձ թանգարանից մեկուսացնել ոչ թե աշխատանքից հանելու, շատերին թվում է, թե ինձ աշխատանքից հանել են, ես դրա համար եմ ճղայնացի եւ քննադատում եմ ներկա իշխանությունը, որ այդպես չի։ Նպատակ կար եւ դրված էր, հրահանգավորված էր ամեն կերպ մեկուսացնել ինձ թանգարանից, որպեսզի ես թանգարանից առանձին չունենամ։ Պատճառը մեկն էր՝ անհայտացած գումարներ, որի շուրջ հիմա հուսամ պետք է տեղի ունենա հետաքննություն։ Հիմա ես կարծում եմ, որ հետին թվով ցուցադրության մեջ որոշ փոփոխություններ անելով Թերևս Մահությանին այդպեսի հրահանգ տվել են, ենթադրում եմ, ձեկը ձևակերպի այդ գումարների իրագործումը, որտեղ ինձ համար այդպեսի մի հետաքրքիր այսպեսի ենթադրության առիթ տվեց նաև Հայաստան համահայկական հիմնադրամի ճոխ տեքստը, թե ինչպիսի մեծ օգնություն վերանորոգման աշխատանքներին տրամադրում է Հայաստան հիմնադրամը։ Իսկ իմ մեղադրանքներից մեկն էլ հենց Հայաստան հիմնադրամը, որտեղ 5 տարի շարունակ կոչվում են տեղեկությունը եւ չեն հնչեցնում, թե ինչ պարագայում է վաղաժամկետ փակվել թանգարանին կսված հաշիվներից մեկը, որի վրա եղել է խոշոր տնտեսված գումար, իմ աշխատանքի շնորհիվ տնտեսված գումար, ասեմ ձեզ, եւ փաստերը կան, եւ ենթադրում են, որ այս բարձրաձայնունը հետին թվով նրանք փորձում են այդ գումարները ցույց տալ իբր վերանորոգման։ Այսինքն մենք գործ ունենք փողերի լվացման հետ այս դեպքում, այսինքն հիմնանորոգումը կարող է դառնալ պատրվակ, հա, ես նշեցի պատճառ 1, սցենար 1, փողերի լվացման հետ կապված հետաքննությանը ես տվել եմ, չեմ բացահայտի հետաքննությանը չխոչընդոտելու համար, տվյալներ տվել եմ հետաքննությանը։ Հուսամ, որ գործը չի կոչկվի, գիտեք, մեզ մոտ, երբ որ ամեն ինչ տանում է վտանգավոր աստիճանի, սովորաբար կոչկվում է կամ կորում են ցուցմունքների մի մաս։ Սցենար 2-ը որը կլինի։ Սցենար 2-ը վտանգավորն է եւ վատթարագույնը։ Այնտեղ ես ասացի ֆինանսական այլանդակությունների մասին, որոնք փորձում են հետին թվով ձևակերպել եւ հիմնավորել։ Երկրորդը արդեն քաղաքականն է։ Եկորդը քաղաքական է, եթե երկրի վարչապետը այսօր հարցականի տակ է դնում հուշարձանի դնելը, որը մեր իրավունքն է, այսինքն մեր հիշողությունը հիշատակելը, ցանկացած ձևով նույն հուշարձանը կարող էր, ասենք Վիլյամ Սարոյանի արձանը կարող են գտնել անհամատեղելի կենտրոնում դնել, որտեղ Վիլյամ Սարոյանի պատմվածքի մեջ կան նաև ցեղասպանության հիշողության դրվագներ, այո, կամ ասենք Չարենցի արձանն է առնչվում, Շիրազը, Սևակ, հերթով շարունակեմ, էլի, վերջո այդ բաները շատ էր սիրում արտասանել ոտանավորները, ներ վարչապետը մեր չէ, իրանց։ Եվ տեսեք, երբ որ դու հարցականի տակ ես դնում հուշարձանի դնել, ընդդեմ դա պատական օր չէր ընտրված, հա, ապրիլյան օրերին ինչ որ բան տեղ ունենում, հուշատակի արարողություններ են լինում, հուշարձաններ են դրում, եւ դա հասարակական նախաձեռնություն է, դա պետական չէ, դա շատ լավ գիտի Չավուշօղլուն, որ կարող էր նաև աչք փակել, ասել, դելա մի խումբ որոշել է դա դնել, բայց նա վերագրեց պետությանը, դրանով ցույց տվեց, որ ինքը իշքան ցածր է տեսնում այսօրվա բանակցող կողմին, իր հետ հավասար չի տեսնում։ Օրինակ ինչու ավելի ցցուն օրինակ ասեմ, երբ որ ֆուտբոլային տրիբունայում նույն Նեմեսիս բառը դրվեց թուրքական օրկներկի ժամանակ, թուրքական ազգային թիմի խաղի ժամանակ, Չավուշօղլուն ոչ մի բան չասեց։ Ինչու չասաց այն ժամանակ, ասաց երեք ժամ առաջ։ Ենթադրում եմ, որ այն ժամանակ պետք էր, որովհետև կար Բերձորի ուղեկալ դնելու հարց։ Խնդիրը, հիմա խնդիրը լուծվել է, դիրքերն ամրացել են։ Իրանք իհարկե հերթական անգամ ցույց են տալիս, որ կարող են մանուկների հետ այդպես վարվել։ Դուք խոսեցիք սցենար 2-ի մասին, հնարավոր է թուրքական պահանջով փակվի թանգարանը։ Նման հայտարարությունների պարագայում, երբ որ հարցականի տակ է դրվում հուշարձան դնել չդնելը, դրամաբանորին իհարկե պետք է գանք նաև դրա, որովհետև այն քայլը այլանդակ, սարսափելի, կստմնելի,
որակումները կարող եմ շարունակել, որ նրանք թույլ տվին 18 թվականին սարսափելի կոռուպցիոն գործարք, վերից վար, հոկաբարձուների խորհրդի անդամներին հատուկ բարև, որտեղ բոլորին ես մեղադրել եմ եւ հնչեցրել եմ հետաքննության ժամանակ, թե դրանք նրանք ինչի են մասնակցել։ Կապ չունի, ով ինչ ձայն է տվել ինձ, թե մարության, դա կապ չունի, իական չի սպարագայ։ Հիմա եւ մի կարեւոր հանգամանք եւս ասեմ։ Վաղը, եթե թուրքական կողմը նորից մշակի հերթական տեղեկատվական հոգեբանական օպերացիան եւ առաջարկի պատմաբանների հանձնաժողով, եւ նաեւ առաջարկի խմբագրել պատմության դասագրքերը, ինչ են կունենալու, սա ամենավտանգավոր եւ սարսափազդու սցենարներից մեկն է ինձ համար, որովհետեւ այդպիսի գաղափար, չեմ ուզում հուշողի դերով, մտածեցի նույնիսկ կարողու եւ հուշողի դերով մի հանդես կամ եւ դա վերջնեն ուղակի անեմ, բայց թուրքական կողմին հուշել պետք չի, իրենք շատ լավ գիտեն այս քայլերի հաջորդականությունը։ Եթե այդպիսի առաջարկ անեն, ես կարող եմ ասել, որ այսօրվա Հայաստանի համար պատասխանատու անձին որոշումներ կասնում, սիրով կգնան ընդառաջ։ Իսկ պատմաբանները, մեր պատմության ինստիտուտը ինչ կանի։ Մեկ այլ ողբերգությունը մեր այսօրվա ակադեմիականներն են, Գիտությունների ակադեմիայի պատմության ինստիտուտի մյուսները, որոնց ընդհանրապես մեկ օրինակ բերեմ, իմ կոլեգաներն, ասենք նույն ցեխի աշխատակիցներն են, այսպես ասած պատմաբաններ, որոնց շատ են սիրում, չէ, պատմաբանները կեղծում են պատմությունը, պատմաբանները ցանկացած քաղաքական կոնյուկտուրայի առաջ ճկվում են եւ գրում են այն ցանկալի տեքստերը, մեղադրանքները դասական պատմաբաններին, որոնք դուր են գալիս տվյալ իշխանության քիմքին, հա։ Բայց մենք դա տեսանք 2018-ից հետո, երբ Թավշյա հեղափոխությունը մտավ դասագրքեր։ Ինչու՞ հետո պատմության դասագրքեր։ Ինչու՞ պատմաբաններն են, չէ՞, կոչերով հանդես գալիս, քանի դոկտորներ, թղթակից անդամներ, գիտությունների տեխնացու, պատմական գիտություն, ոչ թե աշխարհագրական կամ բիոլոգիական։ Տեքստերը ինչ է քաղաքական հրապարակում։ Իսկ եթե եկավ ժամանակ, ասեմ, այդ տեքստերը կտակ, հիշում եք 40 հոգի ստորագրել եք, ոչ մեկը չունեցավ այդ խիզախությունը։ Իդեպ պատմության ինստիտուտը լուրր էր նաև այն ժամանակ, երբ Նիկոլ Փաշինյանը ազգային ժողովից խոսում էր մեր պատմությունը խմբագրելու, պատմագիտությունը ընդհանրապես խմբագրելու մասին, ձայն ծպտուն դուրս չի գալիս այդ կարծիքից։ Որտեղ հարմարվողականությունը այսօրվա մեր գիտության ակադեմիայի գլխավոր նշանաբան, այդ կալ ճակատին հարմարվողականություն, դա ուղղակի քանդակել։ Հիմա դասագրքերին գալով, ես առիթ ունեմ վերջերս 9-րդ դասանին, ընդամենը 9-րդ դասերի պատմության դասագրքի երկու հրատարակություն է եղել, ակադեմիկոս Վլադիմիր Վարխուդարյանի խմբագրությամբ եւ ակադեմիկոս Աշոտ Մելքոնյանի խմբագրությամբ, այսինքն նույն էպոխան է, դա սարսափ է, դա խայտառակություն է։ Ինչով է սարսափ եւ խայտառակություն, մի քանի դրվակ, պարոն Դեմոն։ 4 դրվակ ասեմ։ Լավ, առաջի դրվակ, հիմա առավոտ թերթում 3 մասով տպվում է իմ գրախոսական, այսինքն գիտականորեն ընդրում թռուցիկ անդրադարձ, ես չեմ խորացել գիտամանգավաժական բաներին, սկզբունքներին, պահանջներին, էսթետիկ պահանջներին, տպագության, երեխաներն են, չէ՞ դա նա։ Առաջինը խայտառակ խոտան, այսինքն այնքան սխալ կա լուսանկարների նյութի ընտրության, լուսանկարները մեկնաբանելու, գրելու, ամբողջական պարբերություններ, խայտառակություն ուղղակի, այնպիսի բաներ կա, օրինակ Խորտային Զորքերի կոմից սպանված ադրբեջանցիները Բաքվում 1990 թվականին, Աշոտ Մելքոնյանը ներկայացել է որպես Սումգայիթում սպանված հայր։ Հիմա այդ նկարը ո՞նց է դասագրքի մեջ ես դնում։ Ո՞նց կարող ես դու համացանցից ուղակի մեկ որոնումով նկար վերցնել եւ դնել։ Ո՞նց կարող ես դու, ասենք, մեծ խայտառակ հղում անես ու երեխաներին ծիծաղելի վիճակի մեջ դնես, օրինակ ասես Ռեմբոյի նախատիպը հայ է եղել։ Եվ հետո հանկարծ ես փնտրում գտնում եմ, ինչ որ բլոգեր գրել է անգլերեն վատ իմանալու պատճառով, հետին թվով ինչ որ համատություն է հայ զինվորականի դ ամերիկյան բանակի, եւ դա դասագրքում դա գրել է։ Հիմա առաջի կետը, պետությանը հասցվել է ահռելի մեծ նյութական վնաս։ Նկատի ունեք Խոտանի պատճառը։ 20,000 տպականակով տպվել է մի դասագիրք, որը չի անցել բոլոր process-ները, այսինքն գիտական խմբագրում, ոճական լեզվական խմբագրում եւ էսթետիկական, ոչ դասագիրքը, նկարը պետք է վիզուալ երեխայի համար լարվածություն չստեղծի, դա էլ պետք է հաշվարկվի։ Որտեղ չէ նայում ես նկարին, չես հասկանում ինչ է կոնտենտը։ Առաջինը արձանագրեցինք Խոտան, պետությանը հասցված վնաս։ Խոշոր վնաս, որտեղ տպվել է 2014-ին, ուշադրություն դարձրեք, որպեսզի օբյեկտիվ լինեմ։ Այստեղ իշխանությունների հարց չի, 14-ին գիտենք ով էր, ինչ էր եւ այլն։ Առաջի հրատարակությունը 14 թվականին է եղել այս տեսքով։ Այդ պարագայից արձանագրում ենք Խոտանն ու պետության հասցված խոշոր բովանդակային վնաս։ Բովանդակային առումով ինչ։ Երկրորդը, առաջին մեջ նաև գիտական սխալներն էր, հա, որը հիմա ես հրապարակում եմ 3 մասով։ Երկրորդը, ոնց կարող է
Այսինքն վերահրատարակման ժամանակ 2019 թվականին ժամանակ նախարարը պատմական գիտությունների տեխնացու Արայիկ Հարությունյանն էր, տեղակալներ պատմական գիտությունների տեխնացու Հովհաննես Հովհաննեսյանը։ Տեսնենք Աշոտյանն էր այն ժամանակ, բժիշկ Աշոտյանը, լավ, ինքը կարող չնայեր, պատմություն չգիտեր, բայց եթե վերահրատարակում եք, մի հատ չէ կարող 80-ջանոց դասագիրք նայել, ինչ է գրված, ոնց է գրված, կամ տայք էքսպերտիզայի, չէ, փորձաքննության տայք 14-ի տպվածը, տեսնենք սխալներ կար, այլ ոչ թե մի գլուխ պարտադրել եք Աշոտ Մելքոնյանին, որպեսզի նա ավելացնի Թավշա հեղափոխության մասին, որ մեր երեխաները արդեն սկսեն սերտել Թավշա վարկականունները, հա՞։ Սա է կոնյուկտուր չինան, այսպես ասած, կոնյուկտուրային ծալվելը պատմաբանների, սկզբունքներ չունենալ, ակադեմիական ազատություն չունենալը գլխավոր ցուցիչն է։ Եվ ինչ է տեղ ունեցել։ 2019-ին հրատարակված մեկ հրատարակությունը երկուս է, չէ՞, ասեցի երկու տարբեր հրատարակություն է։ Խմպագիր թողել են Վլադիմիր Բարխուդարյանին, ով մահացել է 17 թվականի մարտին։ Չի նշված, որ այս մարդը մահացել է Թավշա հեղափոխությունից 2 տարի առաջ, բայց ինեն վերագրել են, այո, որպես խմպագիր, որ սա խայտարակ բան է նախ բարոյականության տեսակետից, երկրորդը հեղինակային իրավունքների տեսակետից, այդ կարելի է դատական հարց բացվի ընտանիքի անդամների կողմից, ոնց կարող ես իրեն թողնել խմպագիր եւ նշել մի իրադարձություն, համալու դա պատմական, ընդունում դասագրքում նույնիսկ, առանց նշելու, որ մարդը մահացել է, ուրեմն հեղինակային իրավունքի կոպիտ խախտում։ Սա երկրորդ։ Երեխաների իրավունքի խախտում։ Եթե այսքան սխալները գնում, որով մեր երեխաները վաղը մի օր օտար լսարանի առաջ գնան հղում տան, նույն ասենք այդ ռեմբոյի պատմությունը, կամ ասենք այն մյուս պատմությունն էին, կամ այդ նկարը, որ ադրբեջանցիները ներկայացում են իրպես հայր, ով է պատասխան տալու, երբ որ երեխայի իրավունքները արդեն խեղում եք դուք, երեխային սխալ տեղեկություն եք դուք տալիս։ Ուրեմն առաջինը նյութական վնաս պետությանը հասցված, կրթության, գիտության, մշակույթի և սպորտի նախարարությունը պետք է առերեսվի այս փաստի հետ, կապ չունի ով է նախարարը, մենք փաստի մասին ենք խոսում։ Եվ հիմա, տեսեք, արդեն հնչեցվեց հղում տալով նորից վարչապետին, որ մեր վարչապետը ինչպես ասես, դասագրքերը պետք է փոխենք, դա ասես նախարարուին, որ պատմության մեր ընկալում ու մատուցումը այն ինչ որ ասվեց, չէ՞, սխալ է եղել, կայենասիրությունը։ Մեր մոդելը սխալ է, այո։ Մոդելը սխալ է, ես չգիտեմ ինչ ունեն մոդելը։ Ասում են ներմուծված մոդել է դա։ Հա, իրենք որ այդ մոդելի վրա են եւ պետականություն չունենալու ծնվել, մեծացել, դաստիրակվել եւ հեղափոխություն արել ճակերտավոր, թվում է թե դա սխալ է։ Հիմա առաջինը նյութական վնաս, երկրորդը հեղինակային իրավունքի կոպիտ խախտում, դա քրեոն հետապնդելի, որ մահացած մարդուն դու դնում ես խմպագիր, չես նշում եւ նշում ես ինչ որ իրադարձություն, որը տեղ ունեցել մահացած։ Երրորդը երեխաների իրավունքների կոպիտ խախտում։ Ի վերջո, երբ որ դու գրում ես դասագիրք, որը լիքն է սխալներով, մտածածին բաներով, հորինված բաներով, հա, դա երեխաների իրավունքների կոպիտ խախտում։ Այս կուզենային հասարակական կազմակերպություններ են, որ ստանում են միջազգային սնուցումներ, հետևում են մշտա դիտարկումներ, նրանք այլևս պետական պաշտոնյաներ են եւ այլևս հասարակական գործունեությամբ չեն զբաղվում։ Ինչ ասեցի, հա, պետական բյուջեից, այո, աշխատավարձ են արդեն ստանում։ Եվ չորրորդը։ Չորրորդ։ Երեկա ասեցի, պատմաբանները, թվով 8 թե 9 հոգի են, Աշոտ Մելքոնյանի գլխավորությամբ հանրային դաշտում, ասենք լրատվամիջոցների ներկայությամբ, թողան մամուլի ասուլիս կազմակերպել առանց ինձ, իմ հրավերը ընդունելով, ազնիվ է, ասենք պատմաբանների, գիտնականների բանավեճը եմ ես հրավիրում, իրենք կարող են գան, հիմնավորեն ապացուցեն եւ ի վերջո հաստատեն կրկին, վերահաստատեն, որ դասագրքում արձանագրված Թավշա հեղափոխության իրենց դիտարկումներն ու գնահատականները ճիշտ են, օբյեկտիվ են եւ պատմական են։ Այստեղ քաղաքական չկա բան, մենք պետք է գան, մեր երեխաներ ամեն մի ծնող, ես ծնողների անունից իրավունք եմ վերապահում, հարց տալ, ես ուսուցիչների անունից եմ նաեւ ինձ իրավունք վերապահում, հարց տալ, կարող են գալ կրկին վերահաստատեն, որ այն ինչ որ արձանագրել են դասագրքերի մեջ, օբյեկտիվ պատմական իրողություն է եւ դա ապացուցելի է։ Իվերջո պատմաբանները պետք է ապացուցեն, չէ՞, ինչ որ գրում են։ Ո՞րն է այն բազան, ո՞րն է այն հիմքը, աղբյուրագիտական բազան, որով լինելով իրադարձությունների ժամանակակից են, նրանք կարող են գան ապացուցեն։ Ես էլ եմ պատմաբան եւ իրադարձությունների ժամանակակիցն եմ, ես ունեմ հակառակ տեսակետը, հերքող տեսակետը։ Եվ ես 8-ին էլ հրավիրում եմ գիտական բանավեճ։ Պարոն Դեմոյան, ես հույս ունեմ, որ 8 պատմաբանները մեր այս հարցազրույցը կնային եւ կարձագանքեն ձեր հրավերին։ Եվ թող հետևեն գրախոսության, որը տպվում է առավոտ թերթ։ Շնորհակալ եմ։ Հարգելի հեռուստադիտողներ, հիշեցնեմ 168 TV-ի եթերում ես դրություն էի Հայկ Դեմոյանի հետ, ցտեսություն։